Moldova cam փողոցում գործող այս հատուկ դպրոցը հենաշարժական համակարգի խախտումներ ունեցող երեխաների համար է, որոնք առավել ուշադրություն ու խնամք են պահանջում, եւ ում մտքով կանցնի, որ նման դպրոցից հնարավոր է գողություն անեն։ Պարզվում է, հնարավոր է։ Փետրվարի 24-ին դպրոցից ոստիկանության նոր նորքի բաժնում հաղորդում ստացվեց, որ փետրվարի 23-ին տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են պատուհանն ու հափշտակել ջերուցման համակարգի 230 մարդկոց, վնասի չափը մոտ 900 000 դրամ էր։ Օպերատիվ խումբը մոլդովական փողոց մեկնեց։ Ոստիկանները զրուցեցին ուսուցիչների հետ, ուսումնասիրեցին դեպքի վայրը, պարզելու, որտեղից ինչ հանգամանքներում է կատարվել գողությունը։ Մարդկոցները պատուհանից էին գցելցած, բայց արդյոք պատուհանով էին մտել։ Պատուհանը վնասված չէր, այլ հետքեր չկային։ Դեպքի վայրի զննությունը ցույց էր տալիս, որ մարդկոցները տեղադրել էին դեռևս առանց միացման։ Այդ քայլին գնացողը հավանաբար տեղյակ էր եղել, որ դպրոցում ներքին հարդարման աշխատանքներ են կատարվում։ Չեր բացառվում ներսի մարդ լիներ, որը կենտրոնական մուտքով էր մտել և պահակը ճանաչելով չէր կանգնեցրել։ Վարկածը, որ արեստավորներից կարող էին լինել, հերքվեց։ Դեպքի վայրում հայտնաբերած ցանցանշանների համադրությամբ, ինչպես նաև կատարված հարցումների արդյունքում, պարզեցինք, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինի նոր նորքի երկրորդ զանգվածի բնակիչ Վիկտոր Հարությունյանը, որին էլ հաղորդումի ժամեր անց հայտնաբերեցինք մոլդովական փողոցում և բերման ենթարկեցինք ոստիկանության նոր նորքի բաժին։ Վիկտոր Հարությունյանը բաժնում խոստովանական բացատրություն տվեց, բացի այդ փետրվարին տարբեր օրերին նույն դպրոցից ևս 3 անգամ ջերուցման մարդկոցներ է գողացել, իսկ չէին նկատել, որովհետև դպրոցի նախկին շրջանավարտ էր, ազատ ելումուտ ուներ և յուրաքանչյուր անկյուն գիտեր 5 մատի պես։ Տաքսիով էր մարդկոցները տեղափոխել, վաճառել էր Թոթովենց փողոցի մի բնակչի, որին քրեական հետախույզները նույնպես հայտնաբերեցին։ Գողոնն արգրավված է, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։